Հոր և որդվո և հոգույն սրբո, ամեն։ Եթե չապաշխարեք, ամենք դել նույնպես պիտի կորչեք։ Սիրելի եղբայրակիցներ իտեր Հիսուս Քրիստոս, Սուրբ պատարագների, քարոզխոսությունների հաճախող յուրաքանչյուր ուշադիր հոգի անպայմանորեն պարբերաբար լսում է ապաշխարություն բառը և ապաշխարելու անհրաժեշտության մասին։ Եկեղեցին ունի ապաշխարության խորհուրդ և ապաշխարողների կարգ։ Ավետարանը ընթերցողն առաջին իսկ էջերում կրկին հանդիպում է այս խորհրդավոր հասկացությանը, առանց որի կրկին ըստ ավետարանի անհնար է մարդու փրկությունը։ Սուրբ Հովհաննես Մկրտիչը, Քրիստոսի նախակարապետը, մկրտում էր անապատում և քարոզում ապաշխարության մկրտություն ամբողջ ժողովրդին։ Քրիստոս իր ավետարանական քարոզչությունը սկսում է ապաշխարության կոչով։ Ապաշխարության կոչով են սկսում իրենց գործունեությունը նաև առաքյալները։ Եվ ամեն պատեհ առիթով, ինչպես որ այսօրվա ընթերցվածքի գալիացի ուխտավորների ու Սոլոմոնի աշտարակի փլուզման հետևանքով 18 հոգու մահվան պարագան է, Քրիստոս առանց հոգնելու կրկնում ու շեշտում էր ապաշխարելու կարևորության մասին։ Արդ ինչ է ապաշխարությունը, առանց որի չկա փրկություն։ Ինչպես կարող ենք ապաշխարել և արդյոք կարող ենք մենք մեղքի մեջ այսչափ թաթախվածներս, վերջին հարցին միանգամից պատասխանեմ այո։ Միանշանակորեն կարող ենք Սուրբ Պետրոս առաքյալը, Սուրբ Մարիամ Մագդաղենացին, Սուրբ Մարիամ Եգիպտացին, աջակողմյան ավազակն ու դարձի եկած ու սրբացած բազում այլ մեղավոր մարդիկ ձեզ վկա։ Ուրեմն նրանց բարեխոսությամբ ու Տեր Հիսուս Քրիստոսի ամենակալ զորությամբ կարող ենք նաև մենք միայն թե դրա համար անհրաժեշտ հավատ ու հաստատականություն ունենանք։ Սիրելի հավատացյալներ, հոգևոր պայքարի ընթացքում, որի մասնակիցն է ձեզնից յուրաքանչյուրը, որ աստվածնմանության ու փրկության է ձգտում, մենք երբեմն ունենում ենք թուլության պահեր, երբ հերթական անկումից հետո ուզում ենք հրաժարվել հետագա ընթացքից, մտածելով, որ այլևս չարժի պայքարել, քանի որ միևնույն է ոչինչ չի ստացվում։ Մենք լարվում ենք մեր կարողացածի սահմաններում ճգնում, հոգնում ու երևելի արդյունքի չհասնելով սկսում ենք հուսահատվել։ Սա սպասելի արդյունք է մարդկային տկար բնության համար, առավել ևս երբ չարն էլ իր հերթին անընդհատ շշնջում է մեր ականջին, թե իբր մենք անշնորհ, անկարող ու անուղղելի մեղավորներ ենք։ Սակայն դա ճիշտ չէ։ Միթե մենք այդքան թույլ, անկամ ու փափկասուն ենք։ Ես համոզված եմ, որ ոչ։ Չարի նպատակը հայտնի է մեզ մոլորեցնել, ընկճել ու հեռացնել ապաշխարության փրկարար ճանապարհից։ Սակայն երբևէ պետք չէ տրվել նրա ու նրա արբանյակների սադրանքներին, քանի որ գիտենք ամեն ինչ հնարավոր է Աստծով և գիտենք նաև, որ ապաշխարությունը մեկ օրվա բան չէ, այլ Աստվածահաճո ապրած մեր յուրաքանչյուր օրը, մեր կայացած յուրաքանչյուր ճշմարիտ որոշումը պիտի դառնան այդ ճանապարհը կառուցող սալաքարերը։ Ղուկասի ավետարանում Քրիստոս ասում է. այսպես ուրախություն կլինի երկնքում մի մեղավորի համար, որ ապաշխարում է, քան 99 արտարների համար, որոնց ապաշխարություն պետք չէ։ Սուրբ հայրերն ասում են, որ ապաշխարությունը մեր փրկության հիմքն է, սուրբ ու անարատ կյանքի սկիզբը։ Սուրբ Եփրեմ ասորին գրում է. ապաշխարությունը մի մեծ հնոց է, որ իր մեջ է առնում պղինձն ու վերածում այն ոսկու, վերցնում է արջիշն ու տալիս արծաթ։ Ապաշխարություն թարգմանված հունարեն մեթանոյա բառն էլ նշանակում է մտքի փոփոխություն։ Իսկ պատկերացնում եք, թե ինչ է դա։ Դա մի լուրջ ու ժամանակատար գործընթաց է, որ վերաբերում է յուրաքանչյուրիս հոգուն
անհատապես և չի կարող մի ակնթարթում կատարվել կախարդական փայտիկի օգնությամբ։ Անգամ մեկ օտար լեզվի տիրապետելու համար մարդիկ տարիներով սովորում են, էլուր մնաց, թե հնարավոր լիներ հոգու փրկության գիտությունը արագացված դասընթացով անցնել։ Ինչպես ասացինք, ապաշխարությունը դյուրին սխրանք չէ, քանի որ մարդուց գիտակցված փոփոխություն է պահանջում, որին անպայմանորեն պետք է մասնակցել միտքը, կամքն ու սիրտը։ Մենք համարձակություն պիտի ունենանք տեսնելու մեր հոգևոր ախտերը և վճռական կամք դրանցից հրաժարվելու, մեր կյանքը արմատականորեն փոխելու, Աստծուն դառնալու և նոր ավետարանական հիմունքներով կյանք կառուցելու համար։ Սա մի ողջ կյանք տվող գործընթաց է սիրներ, որում ամենակարևորը սակայն ձեր սրտի տրամադրվածությունն է, ձեր հաստատական որոշումը դեպի Աստված ուղղությունը, որով թեկուզ դանդաղ, թեկուզ սայթաքելով ու ընկնելով, բայց գնում ենք։ Քանի որ սրտագետ Աստված հետևում է ոչ թե ձեր գործած մեղքերի քանակին, այլ ձեր զղջմանը, ձեր ուղղվելու, մաքրվելու անկեղծ ցանկությանը և այն փոքրիկ քայլերին, որ վճռականությամբ անում եք այդ ուղղությամբ։ Սակայն մարդն այնքան է սերտաճել իր մեղքերին սիրներ, այնքան է հարազատացել դրանց, որ նա դժվարանում է դրանցից հրաժարվել, հրաժարվելիս էլ մի մեղքից հետո հայտնաբերում է, որ կա նաև երկրորդը, երրորդը, չորրորդը և այդպես շարունակ ու թվում է, թե վերջ չկա այդ արատավոր շղթային։ Սակայն նորից եմ կրկնում, որ այս ամենը ընկճվելու ու հանձնվելու պատճառ չէ, քանի որ դրանով միայն ուրախացնում ենք թշնամուն և մեզնից հեռացնում մեր փրկությունը, այլ Քրիստոսով ավետանով ավելի զորանալու, իմաստանալու առիթ է, որպեսզի եթե անգամ կես ճանապարհից հայտնվենք Տիրոջ գահի առաջ, ապա նա մեզ գտնի դեպի ապաշխարություն դարձած սրտով։ Իսկ դրա համար մեզ կօգնի խաչյալ Քրիստոսը, սիրելի հավատացյալներ։ Բավական է միայն հոգու աչքերով նայենք Գողգոթայի բարձունքին, նայենք տառապած, խոշտանգված, սարսափելի վերքերով պատված Աստվածորդու սուրբ մարմին և գիտացենք վերջապես, որ այդ մեր, իմ ու քո մեղքերն են, որ խաչեցին նրան։ Միայն ու միայն դրանց պատճառով խաչվեց Քրիստոս։ Եվ միայն այս գիտակցումով կկարողանանք ատել անգամ մեր ամենասիրելի մեղքերն ու մերժել դրանք։ Եվ բավական է միայն, որ ի սրտե զղջանք մեր գործած հանցանքների համար, արտասվելով ու ներողություն խնդրելով խաչյալ Քրիստոսից, որ ողջ սրտով հաշտություն աղերսենք Աստծուց, միանգամից կստանանք նրա շնորհի օգնությունը, որը և կսրբի մեր արցունքներն ու կմխիթարի և կամոքի մեր հոգին մեղքերի խոցերից։ Չհամաչենք արտասվելուց ու չխեղդվենք մեր արցունքները, ապաշխարության սրբագործ ուղին բռնած սիրելի հավատացյալներ, թույլ տանք, որպեսզի դրանք մաքրեն մեր հոգին ու միտքը միավորեն Աստծո հետ, որպեսզի դրանք մեր ուղղվելու առաջին աստիճանը դառնան և բոլոր բառերից ավելի ցայտուն վկայեն մեր բեկված սրտի, ապաշխարելու ցանկության ու փրկության հույսի մասին։ Անառակության մեջ բռնված ու Քրիստոսից ներում ստացած կնոջ օրինակը թող սրտապնդի ձեզ, փրկի ոտքեր իր արտասուքով լվացող մեղավոր կնոջ օրինակը, որ գովեստի խոսքերի արժանացավ Տիրոջից, թող հույս պարգևի ձեզ։ Զորացեք Սուրբ Պողոս դարձած Սողոսի օրինակով և ձեր կամքին ենթարկեցեք ձեր միտքը, սիրտը, զգաները, որոնք ձեզ մղում են մեղք գործելու, այլ ոչ թե դուք ենթարկվեք դրանց թելադրանքին։ Ինչպես ժամանակակիցներից մեկն է ասում, պետք է աչքերս ինձ ենթարկվեն, այլ ոչ թե ես նրանց։ Այդ թշնամին է, որ գիշեր ցերեկ համոզում է մեզ մեղանչել։ Առ չենթարկվենք նրան, այլ ընտրենք ապաշխարությունը, որ մեղավորին արդար է դարձնում և մեղով մեռածներին կենդանացնում Աստծո առաջ։ Թող որ փոքր թվա ձեր ապաշխարությունը, թող որ դանդաղ լինի այն,
բայց լինի սիրելի հավատացյալներ։ Թող որ ակնառու չլինի մարդկանց համար, բայց գնահատվի Աստծուց, որովհետև եթե անգամ գործերն ուշանում են կամ չնչին են թվում, ապա սրտի ու մտքի փոփոխությունը Աստված միանգամից նկատում է։ Այն վանականի օրինակի պես, որ շրջապատի աշխում հարբեցող ու կռվարար մեկն էր և մշտապես մարդկանց քննադատության էր արժանանում, սակայն մահվան ժամին արժանացավ հրեշտակների այցելությանն ու Աստծո թողությանը։ Քանի որ միայն Աստված էր, որ վկա էր նրա հոգևոր դաժան պայքարին ու մեծ սխրանքին, որի արդյունքում ճիշտ է, նա չկարողացավ ամբողջապես հաղթահարել հարբեցողության ակտը, բայց կարողացավ երկար տարիներ իր համար սովորական դարձած օրական 10 բաժակը կրճատել հասցնելով ընդամենը 2-ի։ Եվ Աստված գնահատեց դա տեսնելով նրա ուղղվելու մեծ ցանկությունը, ճիկերն ու վճռականությունը։ Արդ մենք էլ հավատ գործելու վճռականություն ու զորություն ավերսենք ամենակալից, որպեսզի հաստատուն մնանք ապաշխարության փրկարար ուղու վրա և առանց հոգնելու ջանք թափելով ու աստիճանաբար հասունանալով հոգևորապես հասնենք փոխվելու և այլևս հետ չդառնալու հստակ որոշմանը։ Ուշադիր հետևենք մեր մտքերին, որ դառնալու են խոսք ու գործ, որպեսզի թույլ չտանք չարին խորամանկությամբ իջար սերբերը ցանել այնտեղ։ Զորանանք Աստծո կենարար խոսքով ու հայրերի խրատներից սովորենք, աղոթենք մեր հոգու փրկության ու միմյանց համար։ Հետևենք դարձի եկած ու ապաշխարությամբ սրբված Սուրբ Պողոս առաքյալի խրատին և թող ողջ երկինքը վկա լինի և ուրախանա յուրաքանչյուրի ու բոլորի դարձով։ Արդ մեղքից ազատագրվածների ծառայեցեք արդարության, մարդկայնորեն եմ ասում ձեր մարդկային տկարության պատճառով և ինչպես որ ձեր մարմնի անդամները տվեցիք անօրենության, որպես ծառաներ պղծության և անօրենության, նույնպես և այժմ ձեր մարմնի անդամները տվեք սրբության համար, որպես ծառաներ արդարության, քանի որ մեղքի վարձը մահն է, իսկ Աստծո շնորհը հավիտենական կյանքը մեր Տեր Քրիստոս Հիսուսի միջոցով։ Ամեն։